Հայաստանի ու հայ ժողովրդի պատմության համար առանցքային նշանակություն ունեցող տարի մուտք կգործենք մի քանի օրից։ Պարզ է, որ 2026 թվականի խորհրդարանական ընտրությունները ճակատագրական են լինելու մեր, որպես պետականություն ունեցող ազգի ապագայի համար։ ԱԱԾ մեկուսարանից գրում է ազգային բարերար Սամվել Կարապետյանը։ Ինչպիսին է լինելու ապագան, կորոշի նույն ժողովուրդը, իրենց տեսլականը ուժեղ Հայաստանն է։ Արժանին ու խելացին լավ դիրք է զբաղեցնելու պետական համակարգում, անկախ իր ծանոթություններից ու ունեցած փողի քանակից։ Համարձակ ու հայրենասեր մարդկանց ոչ թե հեռացնելու, այլ խրախուսելու ենք ու առաջ տանելու։ Երիտասարդներին կանաչ ճանապարհ ենք տալու։ Կարապետյանը շարունակում է, օգտագործելու ենք տասնամյակներ շարունակ բազմաթիվ երկրներում ձեռք բերած գործարար կապերը աշխարհի լավագույն ու հռչակավոր ընկերությունների հետ հարստացնելու Հայաստանը։ Շեշտում է, այսօր մեր ժողովուրդն ու պետությունը բազմաթիվ կարիքներ ունեն, այստեղ ռետորական հարց, ուրեմն ինչի համար ենք աշխատել ու վաստակել, եթե պետք է չբավարարենք դրանք։ Ազգային բարերարն ասում է, տարիներ շարունակ տնտեսական զարգացման տեմպերով աշխարհին զարմացրել են մեր բարեկամ Արաբական Միացյալ Էմիրությունները, գալիս է զարմացնելու մեր ժամանակը։ Հայաստանը պետք է դառնա բարեկեցության բոլոր իմաստներով ապահով ու լավ ապրող քաղաքացիների երկիր։ Հայ ժողովուրդը վաստակել է սեփական երկրում լավ ապրելու իրավունքը։ Պետք է անցյալում թողնենք աղքատներ ունենալու փաստը, բոլոր կարիքավորներին ապահովելու ենք աշխատանքով եւ հնարավորություններով։ Հայաստանում չպետք է սոված կամ հագուստ չունեցող երեխա լինի։ Դեղի, փողի խնդիր ունեցող ծնող չպետք է լինի այլևս։ Դա իմ պատվի հարցն եմ համարում։ Ինչ վերաբերում է արտաքին քաղաքական խնդիրներին, ապա ըստ Սամվել Կարապետյանի իրավունք չունենք վատ հարաբերություն ունենալ որևէ հարևանի կամ գերտերության հետ։ Ոչինչ չեն ուրանալու, իսկ խնդիրները լուծելու են խաղաղությամբ ու պրոֆեսիոնալիզմով հօգուտ մեզ։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։